Նախորդ տարիների այս նախընտրական հարցումները իսկապես ցույց են տվել, որ քարոզարշավի ընթացքում էական փոփոխություն։ Իհարկե, իհարկե, միանշանակ, որովհետև դա շատ պարզ պատճառահետևանքային կապ ունի։ Մարդիկ ավելի, քաղաքական կուսակցությունները ավելի ակտիվ են գործում, ավելի ակտիվ են ներկայացնում իրենց ծրագրերը, հետևաբար քաղաքացիները հնարավորություն ունեն լսելու, մտորելու եւ որոշում կայացնում, թե այս կամ այն կուսակցությանը կամ գաղափարին իրենք կողմնակից են, եւ հետևաբար հարցման ժամանակ մենք դա արձանագրում ենք։ Դա այսպես կոչված կլասիկա է, հա, դե ինչ տեղի կունենա ընտրարշավի ժամանակ, մենք չգիտենք, ոչ մեկ չգիտի, կարող է լինեն որոշակի, չգիտեմ, սկանդալային ինչ-որ բացահայտումներ, որոշակի, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ լինեն, որի հետևանքով նաև չեմ բացառում, որ որոշ կուսակցությունների կամ նաև իշխող կուսակցության քվեները պակասեն։ Դրա համար մենք եկեք սպասենք, տեսնենք, թե ով ինչ է ներկայացնում, լսենք գաղափարները, նաև մենք կհարցնենք մեր քաղաքացիներին և կարձանագրենք տվյալները։